Лисумам. Барев Аннаджан. Барев Дзес. Если сети его разумец Гал. Шнуракалем. Шнуракалем, Ахчикчан. آب یه ستونم بینیم آنیم از کلیم مارکه خرکه رو بولونی خانگارم هم بینه تاس باید سه تو آبا من گگم لف باید کزیز نایک ایسک گرکی چه تینچ که هم یه ساویلی آنم بریم کندو باب یه سلیم آنم پش آمین گیشه یه سکریوم هم Եվ շատ շուտով դու կգարթաս արդեն։ Իսկ լիլիթը լավ է։ Հա։ Ամեն ինչ նորմալ է նարին։ Հա պապ, ամեն ինչ նորմալ է։ Լավ։ Նորմալ չի տղաս։ Ոչինչ էլ նորմալ չի, ես կիսը թի երևում որ ինչ-որ բան տանջում եք ես նարեք։ Ինչ ես դրտանը։ Մինչև կես էլ չխոսեմ, չեմ գնալու ոչ մի տեղ։ Իզուր ժամանակ ես կորցնում արևիկ։ Ոչ, մամ, սխալվում ես, եթե քեզ թվում է, դու սենյակում փակվելով խուսափելու ես իմ հարցերից, իրոք սխալվում ես, մամ, ես ուզում եմ իմանալ ինչ ա կատարվում քեզ հետ, մամ, խնդրում եմ, ասա, ես ուզում եմ իմանալ ինչ ա պատահել, չես հասկանում, ես չեմ ուզում քեզ ես վիճակում տեսնել, ես չեմ ուզում, որ դու քեզ վատ զգաս. Ուրեմն հարցեր մի դուր։ Բայց պապայի հետա չէ կապված։ Մամ պապայի հետա կապված։ Ես չեմ ուզում խոսել այդ մասին արևիկ։ Մամ հաստատ պապայի հետա կապված։ Բայց դուք ենքան լավ հարաբերություններ ունեիք։ Մենք մինչև հիմա էլ լավ հարաբերություններ ունենք։ Ես կխոսեմ պապայի հետ։ Արևիկ, հանկարծ չիմանամ, որ դու նման բան ես արել։ Ես քեզ թույլ չեմ տալիս։ Ես շատ լավ եմ։ Չես տեսնում, որ լավ եմ, արևիկ։ Ու հենց հիմա որոշեցի, որ պետք է գնեմ աշխատանքի։ Ինչու մնամ տանը։ Գնեմ պատրաստվեմ։ Ինչ արել պապան, որ դու սենց նեղացել ես։ Ինչ պետք ա եղած լինի։ Բայց ամեն ինչ այնքան լավ էր։ Մորքուր։ Ասա բանիս։ Մաման լավա։ Քնած է։ Ցավեր չունի, չէ մորքուր։ Հիմա ավելի լավա։ Ես էստեղ եմ, դու հանգիստեղ է։ Լավ։ Լիզան մեր տաննա, չէ։ Ճիշտ ասես, Մարիաննա ջան, սենյակից դուրս չի գալիս։ Ինչ ա եղել։ Չի խոսում, ամենթատ պարկած ա։ Մարն էր զանգել, չմոտեցավ հեռախոսին։ Մեր տուն էր զանգել։ Հա։ Լավ, ես կզանգեմ հիմա Լիզայնց տուն։ Բայց ինչ է եղել, Մարիաննա։ Ոչ մի բան, Մորքուր ջան, կգամ խոսենք, լավ։ Լավ։
Ինչ է լինելու Լիզայի հետ, սիրտս անհանգիստ է, հիմա ավելի շատ եմ վախենում Լիզայի համար։ Լիզա, ես գնում եմ։ Ես ինչ ա տեսքդ, ես վիճակով ուր ես գնում։ Պետք ա գնան։ Ոչ մի տեղ էլ չես գնա, արի միասին գնանք խոհանոց, մի բան կուտես, թե կխմես։ Լիզա, դու հաստատ մրսել ես, հա։ Ես լավ եմ։ Չէ, դու հաստատ մրսած ես, արի գնանք թե խմի, հետո կգնաս, լավ։ Չէ գնա։ Արի, Լիզա, Լիզա։ Պետք է թողնեի, որ դուրս գա։ Սա գնացին։ Ես գիտեի, որ դու կգաս։ Միշտ ուզում էի քեզ զանգել, բայց հերդ չէր թողնում։ Հերս տենց էլ չներեց ինձ։ Չէ, Վարդան, սխալվում ես, ուղղակի վախենում էր։ Ինչ ձեր վախենում, ամ։ Վախենում էր, որ կզանգեմ, իսկ դու չես գա։ Բայց միևնույն է, ես պետք է զանգեի քեզ, չլսեի նրան։ Շատ է տանջվել։ Սիրտը վատացավ։